Բանգի Կորեան, այսօր Հայաստանում շուրջ 6 ամիս տևողարտակար դրության վերջին օրն է։ 6 ամսվա ընթացքում ինչ բաց թողումներ, ինչ ձեռքբերումներ ունեցանք, ինչ կարողացանք արձանագրել, արդյոք ինչ-որ բան սովորեցինք այս ընթացքում։ Այո, վերջին օրն է, 6 ամիս տևած ամենաերկար թերևս արտակարգ դրության Հայաստանի պատմության մեջ, որը որ կարելի ասել, որ այդքան էլ արդյունավետ չէր։ Ըստիս, որովհետև մենք ունեցանք բավականաչափ տենց շատ վարակված մարդիկ, զոհեր, մենք գրավեցինք առաջին տեղը եվրոպական երկրների մեջ 100 000 բնակչի շրջանում տարածվածության առումով կորոնավիրուսի, մենք տարածաշրջանում առաջին տեղեր ենք գրավում թե տարածվածության և թե մահացության առումով, այսինքն երկրները, ովքեր որ արտակարգ դրություն սահմանեցին, կարանտին սահմանեցին, հակաճգնաժամային և հակահամաճարակային մեթոդներ կիրառեցին, իրենց մոտ այդքան վատ ցուցանիշներ չեղան և իրենց այդ կիրառած մեթոդները, իրենց կիրառած արտակարգ դրությունը տևեց, ասենք 2 ամիս, մաքսիմում 3 ամիս։ Մեզ մոտ թերևս դա շարունակվում է և դերևս հույս էլ չունենք, որ մենք կհաղթահարենք, այսպես ասած, կորոնավիրուսի առաջին ալիքը։ Դասերի առումով մենք պետք է հասկանանք, ինչ ենք մենք ասում դասեր քաղելու, ինչ ենք մենք հասկանում դասեր քաղել ասել տակ։ Եթե մենք հասկանում ենք, որ մեր սխալների վրա սովորենք, ապա ոչ, մենք մեր սխալների վրա չենք սովորել, որովհետև այսօրվա առողջապահական համակարգը շարունակելով իր արատավոր քաղաքականությունը, դեռևս նույն սխալներն է անում և նույն փոցի վրա երկրորդ անգամ է կանգնում, այս իրենց կառավարման շրջանում երկրորդ չէ կարելի, այտենց մոտավորապես 20-րդ անգամ ասել, բայց կորոնավիրուսի դեմ պայքարի առումով երկրորդ անգամ են կանգնելու, մենք նույն փոցի վրա։ Եթե մենք խոսում ենք դասեր քաղելու առումով, թե բժիշկները ինչպես են վարվելու, վերաբերվելու կորոնավիրուսով պացիենտներին, ապա այո, մենք դասեր քաղել ենք, որովհետև մարտին, ապրիլին, մայիսին, երբ որ դեռևս համավարակը նոր էր և անծանոթ էր աշխարհին, բուժման մեթոդները էքսպերիմենտալ էին, իսկ այսօր ասենք կան գործուն մեթոդներ բուժման և բժիշկները բուժաշխատողները դրան տիրապետում են։ Փաստացի մեր երկրում ավելի շուտ դասեր քաղում են բուժաշխատողները, քան բուժաշխատողներին խանգարող կառավարիչները։ Փաստահավաք ում է այս ամիսների ընթացքում ինչ վերլուծությունների հանգեց, ինչ հիմնական խնդիրներ արձանագրեց։ Փաստահավաք խմբի արձանագրություններից և եզրակացություններից եթե խոսենք, ցավոք մենք երևի թե մինչև երեկո այստեղ կմնանք, որովհետև փաստահավաք խումբը ինքը ուսումնասիրություններ է կատարել առողջապահական, իրավական և սոցիալ-տնտեսական ուղղություններով, որոնք որ ամեն մեկը առանձին լուրջ վերլուծություն է և այդ վերլուծությունները ներկայացնելու և հանրությանը ցույց տալու համար բավականին մեծ ժամանակ է պետք զուտ ներկայացման համար։ Բացթողումներ շատ են եղել, գլոբալ առումով եթե խոսենք, բացթողումներ եղել են թե առողջապահական ուղղությամբ, որովհետև մենք օրինակ կիրառել ենք համաշխարհային փորձարկման մեջ գտնվող բլակ վինիլ դեղը, սակայն մեր երկիրը պաշտոնապես այդ փորձարկմանը չի մասնակցել։ Մենք կիրառել ենք բուժման սխեմաներ, որոնք որ օրինակ աշխարհում հնացած էին, և շատ դեպքերում դուք էլ եք երևի թե նկատել մամուլից, որ փաստահավաք խմբի հայտարարությունից հետո մեկ էլ նախարարը ինչ-որ նոր հրամաներ արձակում և այլ և այլ, այսինքն մեր խմբի գործունեությունը ոչ միայն եղել է այսպես ասած բացթողումների հավաքագրում, այլ մենք քննադատությամբ և այդ բացթողումները լայն հասարակությանը մատուցելով պարտադրել ենք իշխանություններին աշխատել և կարող ենք ասել, որ մասնակի մեր մոտ դա ստացվել է։ Ինձ թվում է, որ փաստահավաք խմբի առաքելությունը դեռևս ավարտված չէ և մենք անպայման ավարտելուն պես մենք մեր ասուլիսով հանդես կգանք, անպայման ձեր լրատվականին է կհրավիրենք։ Ձեր արձանագրած խնդիրները ինչ կերպ են օգտագործվելու, այսինքն կան արդյոք այնպիսի արձանագրումներ, որոնք հնարավոր է հետո ինչ-որ իրավական հետևանքներ իրենցից ենթադրել։ Գիտեք, արձանագրումների շատ մեծ ծավալ կա, որոնք ոչ թե կարող են, այլ պետք է, որ իրավական հետևանքներ ենթադրեն։ Այսպես ասած, ամենապարզ օրինակը ձեզ բերեմ, երբ առողջապահության նախարարը ասում էր, որ սկզբում դիմակ կրել պետք չէ, հետո ասում էր, որ պետք է, հետո էլ խոստովանեց, որ նա ասում էր, որ դիմակ կրել պետք չէ, որպեսզի չստեղծի արհեստական դիֆիցիտ։
Այսինքն դա քրեական օրենսգրքի 303 հոդվածով նախատեսված արարք է պետության թուլացման նպատակով համաճարակների խորացում։ Այդ ապատեղեկատվության տարածումը պետական քաղաքականություն որոշող մարմնի ղեկավարի կողմից ոչ այլ ինչ է, քան դիվերսիա։ Այսինքն դրա համար նախատեսված է 15 տարի ազատազրկում, եւ եթե մենք ունենք այսօր անաչառ դատախազություն, հատուկ քնչական ծառայություն, ազգային անվտանգության ծառայություն, ապա նրանք արդեն վաղուց պետք է զբաղվեին դրանով։ Կարծում եմ, որ մեր դա ամենապարզ օրինակը բերեցի, եւ կարծում եմ, որ մեր փաստահավաք խմբի եղած փաստերը, ունեցած փաստերը, որոնք որ մենք հրապարակելու ենք, հիմք են հանդիսանալու այս իշխանության շատ տարբեր ներկայացուցիչների համար տևական ժամանակով ճաղերի հետևը հայտնվելու համար։ Երբ սպասենք այդ հավաքած տվյալների հրապարակմանը։ Ռուսերեն արտահայտություն կա, կակտոլկա տակ սրազու։ Պարոն Գրիգորյան, ի սկզբանե հայտարարել էիք, որ այն տվյալները, որոնք դուք հավաքագրելու եք, նախ ստուգելու եք, հետո դրանք տրամադրելու եք պարետատանը, որպեսզի հասկանան, թե ինչպիսի գործունեություն են շարունակելու իրականացնել։ Սկզբնական շրջանում պարտատան հետ կարծել համագործակցել չէր ստացվում։ Ի վերջո այս 6 ամիսների ընթացքում ձեզ հաջողվեց համագործակցել։ Սկզբնական շրջանը փոխարինենք ողջ շրջանով, որովհետև կրկնեմ, մեր այսօրվա իշխանությունները ունեն այսպիսի թերարժեքության բարդույթ, որ եթե նրանց ինչ-որ մեկը խորհուրդ է տալիս կամ ինչ-որ մեկը ինչ-որ բան է ասում, որ նրանք գտնում են ճիշտ է, նրանք գերադասում են սեփական սկզբունքը առաջ տանել, թեկուզ եւ սխալվել, բայց իրենք իրենց է անել։ Դա ցավոք անհերատես մոտեցում է, որովհետեւ քաղաքակիրթ երկրներում, ժողովրդավար երկրներում գոյություն ունի հասարակություն, պետություն, այսպես ասած, հավասարակշռությունը, եւ երբ պետությունը սկսում է թերանալ, հասարակությունը խորհուրդ է տալիս։ Երբ հասարակությունը սկսում է իրավական, այսպես ասած, լիազորությունները չարաշահել, պետությունը դա վերահսկում է։ Մեր երկրում ցավոք, բայց այդ հավասարակշռությունը վաղուց արդեն խախտված է, եւ մեր հասարակության մեջ օրինակ կան մարդիկ, ում ականջալուր է լինում մեր քաղաքական գործիչները, իսկ կան մարդիկ, ում խոսքը նրանց համար մեկ է, եւ դա որևէ դրական կերպով չի բնորոշում նրանց։ Ի վերջո այսօրվա իշխանությունները մոռանում են, որ իրենք ոչ միայն իրենց ընտրողների, այսինքն այն բացարձակ 35%-ի իշխանություններն են, ովքեր որ նրանց ձայն են տվել, այլ նրանք Հայաստանի Հանրապետության բնակչության իշխանությունն են, այդ քաղաքացիների իշխանությունն են, ովքեր նույնիսկ իրենց կարող է ձայն տված չլինեն կամ ընտրություններին մասնակցած չլինեն, եւ քաղաքացու կարծիքը հաշվի չառնելը իր հետևից բերելու է օրինակ այնպիսի իրադարձությունների, այսպես ասած, շղթա, որ իրենց դուր չի գալու, որովհետեւ վաղը մյուսօր, եթե այսօրվա այս չակերտավոր ասած քաղ հասարակությունից եւ կասկածելի հիմնադրամներից ֆինանսավորվող ներկայացուցիչները հայտնվեն կրկին ընդդիմադիր դաշտում, նրանց խոսքը այլևս ոչ ոք բանի տեղ չի դնելու, եւ նրանք նույնիսկ զրկվելու են այն ֆինանսավորումից, որը նրանք ստանում են, որտեղ ժամանակին, օրինակ նախորդ իշխանության ժամանակ, նախորդի նախորդ իշխանության ժամանակ, նրանց խոսքը լսում էին, հասկանում էին, որ սա քաղ հասարակություն է։ Այսօր քաղ հասարակության խոսքը չեն լսում, ինչա թե նրանք ընդդիմադիր կեցված կունեն։ Եվ իշխանության փոփոխության պարագայում օրինակ այդ մարտիկ հրճակվելու են որպես օտար երկրագործակալ, եւ նրանց կարծիքը առհասարակ հաշվի չի առնվելու։ Եվ ես ուղղակի սարսափում եմ նման բանից, որովհետեւ դա տանելու է մեր պետությունը դեպի ոչ մի տեղ։ Եվ մենք չենք կարողանալու հասկանալ ով ինչ կարծիք ասաց, արդյոք դա օբյեկտիվ էր, արդյոք դա մեր երկրի շահն էր, թե այլ, այսպես ասած, հիմնադրամի շահն էր, եւ դա ոչ մի լավ բանի չի հանգեցնելու։ Իսկ այսօրվա իշխանությունը ամեն ինչ է անում դրա համար, որպեսզի մենք ոչ մի լավ բանի չհանգենք։ Այսօրվանից արտակարգ դրությունը փոխարինվում է կարանտինով, որպես առողջապահության կազմակերպից ինչպես եք դիտարկում այս փոփոխությունը։ Գիտեք, պատգամավորներից մեկը մի հատ լավ բան ասաց, ասաց, եթե կարանտին բառը փոխարինենք հրաշք բառով, դրանից ոչ մի բան չի փոխվի, էությունը չի փոխվի։ Այսօր մենք կարող ենք այդ օրինակը բերել, որ եթե արտակարգ դրություն բառերը մենք փոխարինում ենք կարանտին բառով,
Դրանից իմաստային որևէ բան չի փոխվում, այսինքն նույն սահմանափակումները գրեթե մնում են եւ նույն, այսպես ասած, վարվելակերպը մնում է, մարդկանց կրկին դիմակներ են հագցնում, էլի տուգանելու են, էլի տնտեսությունը կանգնած է մնալու։ Հիմա ուզում եք անունը հրաշք դրեք այդ կարանտինի, միևնույնն է բան չի փոխվում։ Եվ մեր երկիրը, ինչ ասեմ, մեր երկրի բնակիչների բախտը ուղղակի օրեն չբերեց, որ մենք ունեցանք ապիկար կառավարիչներ, որ 6 ամիս արտակարգ դրություն պահելով, նրանց միևնույնն է պետք է նաև կարանտին, հասկանում եք, դա խոսում է մարդկանց եւ կառավարիչների ապիկարության եւ տգիտության մասին, որովհետեւ եթե երկրները դիմակայել են առաջին ալիքը, հիմա արդեն երկրորդ ալիքի դեմ են սկսում պայքարել։ Մեր երկիրը նույնիսկ առաջին ալիքը չի մարել, մեր մոտ նոր թվերը գնում են դեպի նվազում։ Փաստահավաք խումբը հնարավոր է շարունակի գործունեությունն այս ընթացքում։ Ես կարծում եմ, որ փաստահավաք գործունեությունը առհասարակ շատ կարևոր առաքելություն է ցանկացած նման իրավիճակի պարագայում եւ անկախ նրանից, թե մենք երբ կտանք այդ ասուլիսը, կարող է վաղը, կարող է մի շաբաթից, կարող է, չգիտեմ, մեկ ամսից, միևնույնն է, այդ փաստահավաք գործունեությունը մենք պետք է շարունակենք, որովհետեւ դա լինելու է, այսպես ասած, հետագայում մեթոդական ձեռնարկ, ինչպես չի կարելի ղեկավարել երկիրը նման իրավիճակներում, որովհետև մենք տեսնում ենք բոլոր սխալները, մենք կարողանում ենք համեմատել դա միջազգային փորձի հետ, կարողանում ենք համեմատել գիտության հետ, գիտության մեջ ֆիքսված դրույթների հետ, եւ ուղղակիորեն գիտակցել, որ մեր ղեկավարությունը ցավոք, բայց չի կարողանում դա անի, որովհետև ես չեմ հակված չեմ նրան, որ օրինակ առողջապահության նախարարը դիտավորյալ ուզում է խորացնի։ Հակված չեմ այն մտքին, որ վարչապետը ուզում է պարտադիր խորացնի։ Բնականաբար նրանք ուզում են ինչ-որ կերպ, ինչ-որ լավ բան անեն, չեն կարողանում։ Բազմաթիվ անգամ ասել եմ, եւ իրենց չկարողանալու արդյունքում, օրինակ առողջապահության նախարարը, վարչապետը իրենց այդ պինցետ օղիով, իրենց, չգիտեմ, դիմակ կրել, չկրելով եւ այլն, դիվերսիայի հոդվածը արդեն իսկ իրենց վրա ունեն։ Եվ երբ որ իշխանապողություն կլինի, համոզված եմ, որ այդ հոդվածով նրանք դատվելու են։